Տավուշից, Հայաստանից եւ աշխարհի տարբեր վայրերից բազմաթիվ հյուրեր հուլիսի 16-ին եւ 17-ին եկել էին կողբ, տոնելու Տավուշյան վարդավառը, պահպանելով ազգային արժեքները, ավանդույթները եւ վարդավառին բնորոշ բոլոր տոնակատարությունները։ Նման ձևաչափով որ վարդավառը ավանդական, ծիսական, բնույթով, սովորույթներով, այսպես շախախված սաղ բոլորի տրամադրություններով մենք սա առաջին անգամ ենք անցկացնում։ Եվ այսօր արդեն երկրորդ օրն է, ասեմ, որ ստացվեց, իրականում ստացվեց, մեր սպասվածից ավելին ստացվեց, որովհետև այս տոնակատարության մեջ ընդգրկված էր ամբողջ համայնքը և ինչու՞ չէ ամբողջ Հայաստանը։ Եվ իհարկե կարևոր է նաև մանավանդ, որ սա սահմանամերձ համայնք է և հնարավորինս պետք է ուժեղացնել սահմանամերձ համայնքները։ Տոնին ընդառաջ կողբ հիմնադրամը կազմակերպել էր կողբ վարդավառ միջոցառումների շարքը, որը կրթական, մշակութային ու ժամանցային միջոցառումների իսկական հիրավառություն էր։ Կողբ վարդավառի առաջին օրը մեկնարկեց խորհրդանշական երթով, տոնին բնորոշ խաղերով, հայկական ժողովրդական երգու պարով, տոնակատարություններով և յուրօրինակ շոու ներկայացումներով։ Մենք ներկայացնում ենք երեքնուկը, որը պատրաստված է հիմնական կաշվե իրերից, դրամապանակներ, հարդարապանակներ ու տարբեր ստեղ կարող եք տեսնել տեսականին։ Արդեն երևի թե մոտ 10 տարուց ավել մենք այդ աշխատանքի վրա ենք։ Մենք մեր գործունեությունը ծավալում ենք հենց Կողբ գյուղում, Կողբի գեղարվեստի դպրոցում։ Երեքով ստեղծել ենք եւ միշտ հիմա էլ ավելի ենք ընլայնվել։ Կողբ գյուղի ֆուտբոլի դաշտը վերածվել էր հայկական արտադրանքների տնտեսական գոտու։ Շուրջ 60 ձեռներեցներ տաղավարներում ներկայացրին իրենց տեղական արտադրանքները։ Զբաղվում եմ արտադրությամբ, կոմպոտների եւ մուրաբաների արտադրությամբ։ Նաեւ այս տարի մտադիր ենք տեղական շուկայում ունենալ նաեւ տեղական ձիթապտուղը, քանի որ մեզ մոտ աճում է կլիման թույլ է տալիս, որպեսզի ձիթապտուղն աճի և լավ կլինի, որպեսզի տեղական ձիթապտուղը շուկայում վաճառքի լինի նաև տեղական արտադրողի կողմից։ Ծավալները շատ մեծ չեն, փոքրիկ են, բայց թեկուզ փոքրիկ կարողանում ենք օգնել մեր գյուղին և համագյուղացում։ Տիկնիկները իրենք այսպես ասած ոչ կարում եմ, ոչ գործում եմ, այլ կառուցում եմ տիկնիկներին, ստեղծում եմ զրուական վիճակից։ Մեր կյանքում տոները շատ են պակասում, պետք է պարբերաբար ամեն տարի լինեն այսպիսի հնարավորություններ, որ մարդիկ հանգստանալու մշակույթ ձևավորեն, հանգստանալ, շփվեն միմյանց հետ, ստեղծագործող մարդիկ շփվեն միմյանց հետ։ Միջոցառման երկրորդ օրը մասնակիցները հնարավորություն ունեցան այցելել տարածաշրջանի տեսարժան վայրերը, բացահայտել տեղի հարուստ մշակույթն ու վայելել Տավուշյան ճգնախտունությունը։ Մասնակցում ենք Կողբա վարդավառ փառատոնին։ Ամեն ինչ շատ արտակարգ հյանալի կազմակերպված էր, շնորհակալություն ենք ուզում հայտնել կազմակերպիչներին, Կողբ հիմնադրամի, նոյեմբերանի համայնքապետարանին, Կողբի գյուղապետարանին, այդտեղ խնդիրը կայանում է նրանում, այս ամբողջ ժողովրդի համախմբումը, որը բավականին հյանալի ստացվեց փառատոնի ընթացքում։ Կողբ վարդավառ երկրորդ միջոցառումները հագեցած էին տարբեր հայտնի եւ սիրված խմբերի համերգներով եւ իհարկե մասնակիցների ամենասպասված խաղով, ջրոցիով եւ Կողբ Color Festival-ով։ Կողբ վարդավառի նպատակը ազգային արժեքների, ավանդույթների եւ տոնակատարությունների վերածնունդն է։ Մայրաքաղաքի եւ մարզերի միջև կապերի ամրապնդումն ու մշակութային փոխանակությունը։ Սահմանամերձ տարածաշրջանի տնտեսական ակտիվացումն ու զարգացումը։ Կողբ վարդավառ երկրորդ միջոցառումը նախաձեռնել էր Կողբ հիմնադրամը։ Անփոփելով Կողբ վարդավառը, քանի որ այսօր մեր փառատոնի վերջին օրն է, երկրորդ օրն է, կարող ենք ասել, որ գրեթե մեր բոլոր սպասելիքները գերակատարվեցին, մարդկանց մոտ շատ մեծ հետաքրքրություն կար փառատոնի նկատմամբ և մենք դա զգում էինք և կարծում եմ բոլորն էլ զգում էին, մոտավորապես 2000 մարդ մասնակցեց փառատոնին և բոլորից գրեթե ստացել ենք շատ լավ հետադարձ կապ, այսինքն բոլորը շատ լավ դրական կարծիք էին ստացել և կարծում ենք, որ այս
դրական էներգիան, իրականում շատ մեծ օգուտ կտա տարածաշրջանին եւ հուսով ենք, որ սա էլ ինչ-որ կերպ կնպաստի, որպեսզի տարածաշրջանը ավելի մեծ հետաքրքրություն ձեռք բերի քաղաքացիների մոտ, մեր տարբեր քաղաքներից եւ մարզերից կժամանեն կողբ եւ կտեսնեն այս գեղատեսիլ ու ճկնաղ բնությունը։ Նախաձեռնությունը իրականություն է դարձել մի շարք կազմակերպությունների հետ գործընկերությամբ եւ Նոյեմբերյանի համայնքապետարանի հետ համագործակցությամբ։